Արցախի հանրային հեռուստատեսության ուղիղ եթերում օր լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է։ Բարի երեկո։ Այսօր Արցախի հանրապետության նախագահի նստավայրում տեղի է ունեցել պարգևատրման հանդիսավոր արարողություն ԼՂՀ հռչակման 27-րդ տարեդարձի կապակցությամբ։ Պետական բարձր պարգևներով պարգևատրվել են պաշտպանության բանակի զինծառայողներ, ազատամարտիկներ, մի խումբ պետական և հասարակական գործիչներ, բարերարներ, տնտեսության, առողջապահության, կրթության և մշակույթի ոլորտների ներկայացուցիչներ։ Միջոցառմանը ներկա էին հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդ պարգև արքեպիսկոպոս Մարտիրոսյանը, ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը, պետնախարար Գրիգորի Մարտիրոսյանը, պաշտոնատար Ալյան Զինգ։ Նախագահական նստավայրում պարգևատրման հանդիսավոր արարողությունը Արցախի հանրապետության հռչակման 27-րդ տարեդարձի կապակցությամբ նախագահ Բակո Սահակյանի հրամանագրով մի շարք զինծառայողներ երկրի սահմանների անարեկությունը պահելիս ցուցաբերած խիզախության համար պարգևատրվել են մարտական ծառայություն մեդալով։ Անկախությունը մարդկանց ոգեշնչում է, որովհետև ազատությունը միշտ մարդկանց տանում է դեպի նոր հաղթանակներ։ Իմ երախտագիտությունն եմ հայտնում պարգևատրվելու կապակցությամբ և խոստանում հետաշու ջանքու եռան չխնայել ազդիվաբար ծառայելու գործում։ Երբ հայրենիքը վտանգի մեջ է, զինվորականներին նախկին զինվորականներն են միանում։ Ապրիլյան անպատերազմը ցուցադրեց մեր միասնականության ուժը։ Մի խումբ ազատամարտիկներ պետական պարգևի արժանացան ցուցաբերած կամքի ու արիության համար։ Ցանկացած պահի մենք պատրաստ ենք ցանկացած պատերազմի և կարող ենք հետ շպրտել ցանկացած հակառակորդի։ Կեցցե ազատ հայրենիքը, Արցախը և նրա հերոս պաշտպանները։ Արցախի անկախությունը կերտվել է հայրենասեր ու նվիրյալ պետական գործիչների ջանքերով։ Վլադիկ Հակոբյանը նրանցից մեկն էր։ ԼՂ առաջին գումարման Գերագույն խորհրդի պատգամավորը ետմահու պարգևատրվեց Գրիգոր Լուսավորիչ Շքանշանով, այն հանձնվեց պետական գործչի որդուն Տարոն Հակոբյանին։ Պետությունը նաև իր պետական խորհրդանիշներով է պետություն։ Արցախի զինանշանը ընդունվեց ու սիրվեց ժողովրդի կողմից։ Զինանշանի հեղինակ, ԼՂ ժողովրդական նկարիչ Լավրեն Ղալայանը պարգևատրվեց Գրիգոր Լուսավորիչ Շքանշանով։ Ես այն սերնդին եմ պատկանում, որը անցել է տարբեր օղակներով, և փառք Աստծո, որ ես այսօր այստեղ եմ, և իմ կայացած երկիրը ինձ պարգևատրում է նման Շքանշան։ Գյուղերի զարգացումը պետական նշանակության խնդիր է, որն իրագործվում է ինչպես պետական ծրագրերով, այնպես էլ հիմնադրամների ու անհատների ջանքերով։ Հայկական գյուղերի զարգացման հիմնադրամի ղեկավարներն ու անդամները ևս պետական պարգևներ ստացան։ Хотелось бы поблагодарить вас за высокую оценку деятельности нашего фонда։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր հիմնադրամի աշխատանքը գնահատելու համար։ Հատուկ շնորհակալություն Արցախի կառավարությանը, որովհետև մեր բոլոր օբյեկտների շնարարության հարցում աջակցություն ենք ստանում։ Օգտվելով առիթից շնորհավորում եմ տոնիկապակցությամ ու մաղթում, որ ամեն մի գյուղ ունենա զարգացման հիմնադրամ։ Աշխեք, շինարար, բնապահպան ու վարորդ, յուրաքանչյուրը մի քար է դրել մեր պետական շինարության համար։ Պետությունն էլ այսպիսով է արժևորում նրանց վաստակը։ Պարգևատրվողների մեջ էր Ստեփան Սարգսյանը։ Նա իր ստացածը հասցեագրեց այն բոլոր բարերարներին ու շահագրգիր անձանց, ովքեր իրենց նպաստն են բերել Քաշաթաղիկ շրջանի զարգացմանը։ Այս պարգևը նաև պարտավորեցնող է։ Եվ այդ պարտավորեցնող զգացմունքն է, որ ինձ մղում է սահանկարել որպես մեր Գերագույն գլխավոր հրամանատարի ձեր հրամանը անել ավելի նվիրումով ծառայել մեր հայրենիքի բարությանը։ Արցախի նախագահի հրամանագրով նաև վաստակավորի կոչումներ են շնորվել։ Զաքար Քեշիշյանը Արցախ եկավ 1989 թվականին, որպես ուսանող, սիրահարվեց արցախցիներին ու Շուշիում հիմնադրեց Վարանդա երգչախումբը։ Ես ագած էի ինքս էլ մի քար ավելացնելու, մի մոմ էլ ինքս վարելու, մի արցունք էլ ես չորացնելու։ Ես ագած էի մի երկել ես սովորացնելու, մի ժպիտել ես ուրվակծելու։ Երկարատև ծափահարությունների ներքո է Զաքարը հեռանում ամբիոնից, ժողովուրդը գիտի իր հերոսներին։ Շնորհավորելով պարգևատրվածներին նախագահ Բակո Սահակյանը նշել է, որ այսօր Արցախը Մայր Հայաստանի և Սփյուռքի հետ միասին վստահ քայլերով ընթանում է ազատ, ինքնիշխան և ժողովրդավարական պետություն կառուցելու ճանապարհով, ընդգծելով, որ այս բոլոր տարիների ընթացքում առաջին հերթին հուսալիորեն ապահովվել է պետության և ժողովրդի պաշտպանունակությունն ու անվտանգությունը։ Սա ևս մեկ առիթ է գնահատելու հարազատ ժողովրդին անմնացորդ ծառայող մեր հարենակիցների քրտնաջան աշխատանքը, նրանց նվիրվածությունը սեփական գործին, հարենի երկրի պաշտպանությանը, շենացմանն ու բարգավաճմանը։
Ձեր ջանքերի շնորհիվ է նաև, որ արդեն 27 տարի զարգանում ու զորանում է ազատ ու անկախ Արցախը, օր-օրի ամրապնդելով իր պետականությունը, պաշտպանակությունը, բարելավելով քաղաքացիների կենսապայմանները, ճանապարհ հարթելով հուսալի ապագայի համար։ Խոսելով անելիքների մասին, Բակո Սահակյանը նշել է, որ ժամանակը ներկայացնում է նոր պահանջներ և կարևորագույն խնդիրներ, վստահություն հայտնելով, որ պետության կողմից կձեռնարկվեն բոլոր միջոցները դրանք արդյունավետորեն լուծելու ուղղությամբ։ Մարինա Մկրտչյան, Մերուժան Մարտիրոսյան, Հայկ Բաբայան, օր։ Վաղը հանրապետության հռչակման օր է նշելու նաև Մեծնեստրի մոլդովական հանրապետությունը։ Այդ կապակցությամբ Մեծնեստրի մոլդովական հանրապետության նախագահ Վադիմ Կրասնուսելսկուն շնորհավորական ուղերձ ցեղել Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանը։ Ուղերձում ասված է. «Հարգարժան Վադիմ Նիկոլայի, Արցախի ժողովրդի իշխանությունների և անձամբ իմ անունից ի սրտե շնորհավորում եմ ձեզ և Մեծնեստրի ողջ եղբայրական ժողովրդին հանրապետության օրվա կապակցությամբ. Մեծնեստրի մոլդովական հանրապետության կազմավորումը շրջադարձային եղավ ձեր ժողովրդի պատմության մեջ, դառնալով նրա անվտանգության և առաջընթացի հուսալի երաշխավորը. Եվ արդեն 28 տարի է Մեծնեստրի ժողովուրդը իրեն հատուկ աշխատասիրությամբ, լավատեսությամբ և համախմբվածությամբ կերտում է անկախ ժողովրդավարական ու իրավական պետություն, այդ ճանապարհին արցանագրելով շոշափելի հաջողություններ. Մենք անկեղծորեն ուրախ ենք եղբայրական Մեծնեստրի բոլոր հաջողությունների համար. Մեկ անգամ ևս շնորհավորում եմ ձեզ, հարգարժան Վադիմ Նիկոլայի, և մաղթում ձեզ Մեծնեստրի ողջ ժողովրդին խաղաղություն, բարգավաճում ու նոր մեծ հաջողություններ», ասված է նախագահ Բակո Սահակյանի շնորհավորական ուղերձում։ Արցախի հանրակրթական դպրոցներում այսօր հնչել է առաջին զանգը։ Ազդարարելով ուսումնական տարվա մեկնարկը, հարյուրավոր փոքրիկներ այսօր առաջին անգամ հաճախել են դպրոց։ Մարիաքաղաքի ու շրջանների կրթօջախներում գիտելիքի և դպրության տոնի արդիվ տեղի են ունեցել հանդիսավոր միջոցառումներ։ Տոնական տրամադրությամբ դպրոցներում ընդունել են նորեկներին, ավագ դասարաններում անցկացնելով արիության դասեր։ Սեպտեմբեր 1-յան հիշողությունները բոլորիս մոտ տարբեր են, կարծում եմ տարիները որքան էլ անցնում, սեպտեմբերի 1-ը տոն է մնում բոլորիս համար, և պատահական չէ, որ փոքրիկների հետ այսօր ուրախ են նաև ավակները և նրանց պես տոնական երանգների մեջ։ Սեպտեմբերի 1-ին քչերն են դպրոցից ուշանում բոլորը մեկ մարդու պես, դասի ներկայանում են ժամանակից շուտ, բայց դպրոցը ընդունվում ճիշտ ժամանակին 6 տարեկանում։ Ահա նրանք Ստեփանակերտի համար 7 հիմնական դպրոցի առաջին դասարանցիները, թվով 145 հոգի։ Կրթօջախի ղեկավարը վստահեցնում է, երեխաներին կրթելու և դաստիարակելու համար ոչինչ չեն խնայելու։ Առաջին հերթին միտված ենք, որ հայ մանուկը, սերտի հայ գիրը և այն գաղափարով տացի, որ մեր ժողովրդի գոյության առաջին նախապայմանը հենց մեր գիրն է, նրա անաղարտ պահպանումը, նրա հավերժացումը և հայեցի դաստիարակությունը կարևորում ենք ազգային գաղափարախոսությամբ, լեցուն դաստիարակությամբ վերպահելով մեր ազգայինը, մեր հայ մշակույթը։ Գիտելիքի և դպրության տոնի արդիվ Չարենցի անվան կրթօջախի աշակերտներին ու մանկավարժներին շնորհավորել է պետական նախարարը։ Գրիգորի Մարտիրոսյանը հիշեցնում է, որ սերտելով բնական հարստությունների մասին դասերը, դպրոցականները չմոռանան մեր երկրի ամենակարևոր հարստության՝ մարդկային ռեսուրսի մասին։ Դպրոցական և հանրային առաջադիմությունից է կախված երկրի ապագան։ Այն նաև այս փոքրիկների ձեռքերում է, որ այսօրվանից կոչվում են աշակերտներ, իսկ առաջին պարապմունքը նվիրում են ծանոթությանը։ Հենց մանկավարժի առաքինությունը դրա մեջ է, որպեսզի կարողանա միանգամից բոլորին պահել ուշադրության կենտրոնում և յուրաքանչյուր երեխայի առանձնահատկությունները կարողանա իսկույն ըմբռնել ու հաշվի առնել հետագայում աշխատանքի մեջ, որպեսզի աշխատանքը իր նպատակին ծառայի։ Արցախի 217 հանրակրթական դպրոցում այսօր ոտք են դրել 2441 առաջին դասարանցի, նրանց թիվը միայն մայրաքաղաքում կազմում է 905, աշակերտների մեծ թվով համար մեկ հիմնական դպրոցը կրկին առաջին հորիզոնականում է, 205 առաջին դասարանցի ընդգրկված 6 դասարանում, մանկավարժները գիտակցում են, որ մեծ դասարանը պահանջում է ավելի շատ ջանքեր, սա իրականությունը, որտեղ մանկավարժը մնում է իր առաքելությանը հավատարիմ։ Ամեն անգամ դասարան մտնելուց, տեսնելով փոքրիկների աչքները, իրոք ես ինքս արդեն հուզվում եմ, մտածելով արդյոք կհասնեմ իմ նպատակին, կկարողանամ իմ բալիկներին հասնել իրենց նպատակներին։ Նոր ուսումնական հանրակրթական դպրոցները սկսում են նոր երանդով, մինչ այդ մանկավարժները հանգստացել են հասցնելով հասկանալ, որ աշակերտն է դպրոցի բովանդակությունը, չեն թաքցնում ամեն տարի իրենք էլ մանկանում են և մանկապես սրտի թրթիրով սպասում սեպտեմբերի 1-ին։ Ուսուցչի աշխատանքը այնպիսի աշխատանք է, որը թույլ չի տալիս ծերանալու։
տարիների հարկ է գնում եմ, բայց ուսուցիչը հոգով մնում է մանուկ, որովհետև շփվում է մանուկների հետ, շփվում է երեխաների հետ, եւ սա երևի մեր մասնակիտության ամենագրավիչ կողմերից մեկն է, այն թույլ է տալիս մեզ մնալ երիտասարդ։ Սեպտեմբերի 1-ին Ասկերանի միջնակարգ դպրոցում երկու առիթով են ուրախ։ Այստեղ ու նաև հանրապետության ուրիշ դպրոցներում ուսումնական տարին սկսում են հնգորի աշխատանքային գրաֆիկով։ Մանկավարժները լիահույս են, որ նորամուծությունն ուսման որակին ազդելու է միայն դրականորեն։ Ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանն էլ վստահ է, որ այսօրվա առաջին դասարանցին վաղը պատասխանատվություն է զգալու հայրենիքի նկատմամբ, լինի դա հրամատում թե ընտրած մասնագիտությամբ։ Տարիներ հետո մենք անպայման այստեղ ունենալու ենք այն նույն ամրոց քաղաքը, այն նույն սահմանը պահող և երկիրը սիրող քաղաքացիները, որ միշտ էր դրանով Ասկերանը աչքի ընկել։ Իդեպ այսօր սեպտեմբերի 1-ին Արցախում մոտ 2500 աշակերտ է գնալու առաջին դասարան։ Դա նշանակում է, որ մենք ուսման և կրթական համակարգ ենք մտցնում մի նոր սերունդ, մի նոր հավաստեղություն, որոնք անպայման պետք է այս տարիները օգտագործեն զինվելու համար գիտությամբ, գիտելիքներով և նաև այն սովորույթներով, ավանդույթներով, որով միշտ աչքի ընկել Ասկերան։ Սեպտեմբերի 1-ը դպրոցներում իսկական առիթ է միասին ուրախանալու։ Մանկավարժները հաճախ են խրախուսում այսօրը, որ ոգևորությունը տարածվի մի ամբողջ տարի։ Ուսումնական տարվա մեկնարկը փոքրիկներն Ասկերանում նշանավորել են ֆլեշմոբով, իսկ ավագներն արիության դասի շրջանակներում լսել խորհրդարանի խոսնակին։ Երկարատև հանգստից հետո վաղը դպրոցներում կրկին հանգիստ է, բայց տոնական կիրակի։ Արդեն ամսի 3-ից ուսումնական հաստատություններն անցնում են լիարժեք աշխատանքի։ Ուսումնական տարին արջևում է։ Նարեկ Սահակյան, Աշոտ Գասպարյան, Արտավազդ Գրիգորյան։ Սեպտեմբեր 1-ի անմանրամասները ակնկալում ենք հենց առաջին ձեռքից ստանալ։ Սեպտեմբերի 1-ին ամենազբաղված պաշտոնյան, կրթության, գիտության և սպորտի նախարարը ժամանակ է գտել հենց ուղիղ եթերում պատասխանելու մեր հարցերին։ Խոսքը հարցազրույցի տաղավարին են փոխանցում, որտեղ արդեն սպասում են Նարինե Աղաբալյանը և իմ գործընկեր Նորայր Հովսեփյանը։ Շնորհակալություն Անուշ, բարի երեկո Տիկին Աղաբալյան, սեպտեմբերի 1-ը բոլորիս համար յուրովի տոն է, ձեզ համար առավել եւս, այնպես որ սիրով շնորհավորում եմ բոլորիս սեպտեմբերի 1-ի արդիվ։ Բարի երեկո, թույլ տվեք նաեւ ողջունել մեր բոլոր հերոստատիտողներին եւ եւս մեկ անգամ շնորհավորել մեր բոլոր աշակերտներին, ուսուցիչներին, ուսանողներին, դասախոսներին եւ ընդհանրապես մեր բոլոր քաղաքացիներին նոր ուսումնականի մեկնարկի առիթով։ Իզուր չէ, որ շտապում էի, ունենք 10 րոպե և 10 հարց կհասցնենք։ Փորձենք։ Աշխատենք։ Կրթական համակարգը բավական լայն է, առաջարկում եմ հատկապես օրվա խորհուրդը հաշվի առնելով խոսենք ավելի շատ դպրոցների մասին։ Նախորդ ուստարում շրջանավարտների թվի կտրուկ նվազում ունեցանք, բուհերը անգամ մտահոգվեցին։ Այսօր Արցախի 217 դպրոցում հնչեց առաջին զանգը, ունեցանք առաջին դասարանում 2441 առաջին դասարանցի, սրանք զուտ թվեր են, իսկ դինամիկան ինչ է հուշում, Արցախում դպրոցականների թիվը աճում է թե նվազում։ Իրականում Արցախում դպրոցականների թիվը տարեստարի աճում է եւ անցած տարվա այդ շրջանավարտների թվի նվազումը պայմանավորված է եղել ընդհանրապես 12-ամյա կրթության անցմամբ, նվազել է շրջանավարտների թիվը։ Այս տարի 1200-ով ավելացել է դպրոցականների թիվը, սրանք նախնական տվյալներ են։ Ընդհանուր հանրապետությունում 24369 աշակերտ գնացել այսօր դպրոց, որից 2441 առաջին դասարանցիններ։ Կարծում եմ ուսումնական առաջին շաբաթվա ընթացքում մենք ավելի հստակ տեղեկություններ կունենանք, բայց փաստայինը, որ թիվը աճում է։ Այս տարի ուստարվա մեկնարկից առաջ բավական բովանդակային քննարկումներ էին ընթանում Ստեփանակերտում, համենայն դեպս ամենաշատը երկու հարց քննարկվեց՝ դասերը 9-ի փոխարեն 8:30-ին սկսելը և ուսումնական շաբաթը 5-օրյա դարձնել չդարձնելը։ Սեպտեմբերի 1-ին ինչ ունենք։ Նախուրախ եմ, որ մեր դպրոցականները, նաև ծնողները, ուսուցիչները սկսել են ավելի ակտիվ լինել կրթությանը վերաբերող հարցերում։ Առայժմ դա վերաբերում է միայն ռեժիմին, ուսումնական գործընթացի, նաև ուսումնական շաբաթվա տևողությանը։ Ընդհանրապես ուսումնական շաբաթվա տևողությունը հնգորյա կամ վեցօրյա սահմանում է
հանրակրթության մասին օրենքի 15-րդ հոդվածի 4-րդ կետի համաձայն, դա դպրոցի իրավասությունն է։ Եվ այս տարի, եւ ասեմ, որ օրինակ Բերձորի համար երկու դպրոցում արդեն երկրորդ տարին է, որ անցել էին հնգորյա շաբաթվան, եւ այս տարի հենց առաջին մանխորի ժամանակ դպրոցները, մասնավորապես Ստեփանակերտի դպրոցները, նման որոշում ընդունեցին։ Մենք ընդառաջեցինք, միաժամանակ նաեւ հորդորեցինք, որ հարցը քննարկվի ծնողների հետ այս առաջին ամիսներին, որովհետև շատ կարևոր է, թե ինչպես կանդրադառնա հնգորյա ռեժիմը երեխաների եոսման որակի վրա եւ նրանց սննդի, ասենք նրանց առողջության վրա, որովհետև հիմնականում համեմատում էին Հայաստանի դպրոցների հետ, օրինակ էին բերում Հայաստանի Հանրապետության դպրոցները, որոնք աշխատում են հնգորյա ռեժիմով, բայց Հայաստանի Հանրապետությունում 2010 թվականից մասնավորապես տարական դպրոցի աշակերտների համար իրականացվում է դպրոցական կայունություն ծրագիրը ՄԱԿ-ի Պարենի համաշխարհային ծրագրի շրջանակներում և Հայաստանի Հանրապետության կառավարության հետ համաֆինանսավորումը իրականացվում է այդ ծրագիրը։ Մենք առաջիկա ամիսներին կուսումնասիրենք, թե ինչպես է անդրադառնում հնգորյա ռեժիմը ուսման վրա և մեր երեխաների առողջության վրա, այնուհետև կընդունենք վերջնական որոշում, ինչպիսի ռեժիմով են աշխատելու դպրոցները։ Ընդամենը Ստեփանակերտում երկու դպրոց, 7-րդ և առաջին համար 1 դպրոցները աշխատում են 6-օրյա ռեժիմով, դա պայմանավորված է նրանց երկերտ պրոցեսով, ուսումնական պրոցեսով, և համենայն դեպս, եթե որոշում վերջնական ընդունվի, դա վերաբերելու է բոլորին։ Մեկ այլ նորույթի մասին խոսենք, նախադպրոցական խմբերը ձևավորվեցին վիճակահանությամբ, առաջին դասարաններն էլ դասվարների միջև բաշխեցին վիճակահանությամբ։ Կարճ ասենք, արդյունքից գոհ եք, այսպես ասենք, խնդիրը արդարությունը վերականգնվեց։ Կարծում եմ մեծ մասը գոհ են, որովհետև շատ դժգոհություններ շատ կային, և ես նույնպես համամիտ եմ, որ չի կարելի ոչ երեխաներին, ոչ հատկապես երեխաներին բաժանել լավ կամ վատ երեխաների և բոլորին հնարավորություն տալ հավասար հնարավորություններով սովորել դպրոցում, և ինչ վերաբերում է դասվարներին, նույնպես կարծում եմ, տեղի ինչ է դասվարների նույնպես բաժանել լավ կամ վատ դասվարների, ասեմ, որ մենք այս ուսումնական տարվա ընթացքում ուշադրության կենտրոնում ենք պահելու հենց դասվարների աշխատանքը, նաև տնօրենների աշխատանքը առաջնահերթ, և կարծում եմ, եթե որևէ դասվարներից որևէ մեկը կամ օգնության կարիք ունենա, նույնպես կկազմակերպենք, ասենք, անփորձության պատճառով, բայց կարծում եմ պետք է բոլորին հնարավորություն տալ աշխատել հավասար պայմաններում։ Այս թեմայի վերաբերյալ արդեն այնքան բողոքներ ենք լսել, որ առաջարկում եմ առաջիկայում ավելի սերտ համագործակցել նաև մամուլի հետ այս պրոցեսի թափանցիկությունը իսկապես ցույց տալու համար, եթե նպատակը դա է։ Սիրով, համենայն դեպս կարծում եմ հարիր չէ մեզ տարբեր որակումներով թե երեխաներին մասին խոսել և թե դասվարների մասին խոսել, կարծում եմ այս նոր ձևով կատարված երեխաների ընդգրկման, նոր ձևով վիճականությամբ կատարված այս քայլը հետագա ամիսներին արդեն ցույց կտա իր արդյունքները։ Իմիջայելով պարզապես մի դիտարկում, այսօր ծաղիկները, ծաղկեփնջերը գոնե ես ավելի քիչ տեսա, հատուկ ցուցում կա, որ այդ ուղղությամբ գումարներ չծախսեն։ Որևէ ցուցում նման չի եղել, ճիշտ ասած ես ուշադրություն չեմ դարձրել, ես չեմ նկատել նման բան, համենայն դեպս։ Խոսենք նրա մասին, ինչը ոչ միայն նկատել ենք, այլև արձանագրված է թվերի տեսքով։ Դպրոցներում ուսուցչական կազմի, այսպես ասենք, բավարարվածության մասին խոսենք։ Մի քանի շաբաթ առաջ մրցույթ էր հայտարարվել շուրջ 500 թափուր տեղի համար։ Արցախում, որ կարծես թե այդքան մեծ չի, ունենք 500 թափուր տեղ ուսուցչի պաշտոն։ Սեպտեմբերի 1-ի դրությամբ քանի տեղ է լրացվել։
Ընդհանուր 460 թափորդ տեղի համար է մրցույթ հայտարարվել, մրցույթը կայացել ընդամենը 58 դպրոցներում, 58 տեղերի համար, և նշանակում եմ, որ մենք եվս մեկ մրցույթ պետք է կազմակերպենք սեպտեմբերի ամսվա ընթացքում, հիմնականում իհարկե խնդիրը ինչպես նախորդ տարիներին շարունակում է մնալ գյուղական դպրոցների խնդիրը և ամենաշատը հենց Քաշաթաղի շրջանի դպրոցներում չեն համալրվում այդ թափուր տեղերը, բայց մենք կփորձենք նաև այլ ճանապարհներ գտնել այդ տեղերը լրացնելու համար, մասնավորապես մենք ընդլայնել ենք համագործակցությունը «Դասավանդիր Հայաստան» ծրագրի կազմակերպիչների հետ, և այս ուսումնականում մեզ են միացել ևս 14 ուսուցիչներ, որոնցից 10-ը հենց կաշխատեն Քաշաթաղի շրջանի դպրոցներում, նաև կփորձենք օգտագործել, ասենք այլ ձևով խրախուսելով ուսուցիչներին, հնարավորություն տալ, որպեսզի նույն դպրոց, նույն ուսուցիչը աշխատի ոչ միայն այս գյուղի դպրոցում, այլև հարակից գյուղի դպրոցում, եթե այնտեղ կա նման անհրաժեշտություն։ Մինչև հիմա մենք ուղեգրում էինք ուսուցիչներին 30 կմ և ավելի հեռավորությամբ աշխատող ուսուցիչներին տալիս էինք հավելավճար աշխատավարձի 50% չափով, բայց հիմա նոր մեխանիզմ կներդնենք, որը կարծում եմ կօգնի լրացնել այդ տեղերը։ Բովանդակային մասին անցնենք, կրթության Արցախի դպրոցականը, դպրոցական ծրագրով ինչ է սովորում Արցախի մասին, երբ խոսում ենք կրթական ծրագրերի մասին, ծանրաբեռնվածության մասին, ասում ենք, որ դասագրքերը հաստատվում են Հայաստանում և հղում անում ենք Երևանին, բայց այս մասով, զուտ Արցախի մասով երևի մեկ էլ անելիքներ ունենք, նորից կրկնեմ հարցս, Արցախի դպրոցականը, դպրոցում Արցախի մասին ինչ է սովորում, Արցախի աշխարհագրության, Արցախի պատմության, մշակույթի։ Արցախի դպրոցականը Արցախի մասին սովորում է այն, ինչ որ ներառված է ընդհանուր ծրագրերում։ Այսինքն այն, ինչ որ սովորում է Երևանի դպրոցում սովորող աշակերտ։ Այո, այդ հարցը ժամանակ առ ժամանակ բարձրացվում է, և երկու օր առաջ նույնպես քննարկել ենք ազգային ժողովում պատգամավորների հետ, մեր հանձնաժողովի և ոչ միայն, և այդպիսի առաջարկություններ եղել են, մենք առաջարկել ենք ստեղծել համապատասխան աշխատանքային խումբ, որը կաշխատի և կներկայացնի նախագիծ արդեն կոնկրետ Արցախի պատմության վերաբերյալ նոր գիտելիքներ նաև հաղորդելու, համենայն դեպս ուսումնական նյութը, ծրագիրը պետք է պատրաստվի, և նաև կարծում եմ ընդհանրապես մենք պետք է աշխատանք տանենք հայրենաճանաչողության առումով ավելի լավ, ավելի շատ գիտելիքներ հաղորդելու մեր երեխաներին, բայց ասեմ նաև, որ ուսումնական պլանում կա համապատասխան հնարավորություն, ուսումնական պլանը ընձեռում է նման հնարավորություն, կա դպրոցական բաղադրիչը, կան խմբակները, որոնք հնարավորություն են տալիս լրացուցիչ գիտելիքներ տալ մեր երեխաներին, և մենք հետևողական ենք լինելու այս հարցում։ Իմ վերջին հարցը թերևս էլի լրացուցիչ գիտելիքների մասին է, ինձ միշտ մի հարց է հետաքրքրել, երբ խոսում ենք IT ոլորտը զարգացնելու մասին, բոլորս գիտենք, որ պետք է դպրոցին կից IT ոլորտին վերաբերող կենտրոններ, լաբորատորիաներ գործեն, ավելի շատ խոսում ենք գյուղատնտեսությունը զարգացնելու մասին, բայց գոնե ես չգիտեմ Արցախի դպրոց, որին կից կա գյուղատնտեսական ինչ-որ կենտրոն կամ մի կտոր, որ մշակում է այդ դպրոցի աշակերտը, հողակտոր։ Այդ ուղղությամբ նորություններ կունենանք։ Հենց այդ նույն դպրոցական բաղադրիչով նախատեսված է օրինակ ֆերմերային գործ առարկան, ժամեր են հատկացված, բայց մինչ օրս ամենայն դեպս այդ առարկան դասավանդող չի եղել, և մենք օգոստոսյան խորհրդակցությունների ժամանակ առաջարկել ենք անպայման նկատի ունենալ սա և նպատակին օգտագործել այդ դասաժամերը, բայց այդ մենք առաջարկել ենք դպրոցներին կից վերականգնել խորհրդային ժամանակներում գործած այդ ուսումնարտադրական հողամասերը և երեխաներին տալ համապատասխան գիտելիքներ։ Շնորհակալություն Տիկին Աղաբալյան, մեր զրույցի բովանդակությունը հաշվի առնելով համոզված են, որ հանդիպելու առիթներ մոտ ապագայում էլի ունենալու ենք։
Շնորհակալություն ձեզ նույնպես, պատրաստ եմ միշտ սիրով պատասխանել ձեր հարցերին։ Շնորհակալություն, այժմ խոսքը փոխանցեմ օր լրատվականի հիմնական տաղավար, որտեղ օրվա լրահոսի մնացած մասով սպասում է իմ գործընկերուհի Անուշը։ Անուշ, խոսքը ձերն է։ Շնորհակալություն Նորայր, շարունակում ենք թողարկումը։ Նախագահ Բակո Սահակյանը այսօր ընդունել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատվիրակությանը խորհրդարանի նախագահի տեղակալ Էդուարդ Շարմազանովի գլխավորությամբ։ Նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչության փոխանցմամբ քննարկվել են հայկական երկու հանրապետությունների միջխորհրդարանական կապերի հետագա խորացմանն ու ընդլայնմանը առնչվող տարբեր հարցեր։ Հանդիպմանը մասնակցում են պետնախարար Գրիգորի Մարտիրոսյանը, պաշտոնատար Ալյան Զինգ։ Մեզ համար Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի քաղաքական ուժերի կոնկրետ ինձ համար Արցախի խնդրի հայանպաստ եւ արդարացի լուծումը ամենակարևորագույն գերխնդիրն է։ Մեկ անգամ չէ, որ նշել ենք, որ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի ամբողջական իրացումը անխուսափելի է եւ ավելի շուտ կուր գետը կփոխի իր հունը, քան Ադրբեջանը կհասնի իր նպատակին։ Մեկ անգամ չէ, որ դրա մասին ասել եմ։ Իսկ մենք անբեկանելի պետք է գնանք առաջ եւ հասնենք Արցախի Հանրապետության միջազգային ճանաչմանը։ Հիմնական հարցը սրանք էին, որովհետեւ մենք աշնանը արդեն պետք է մի շարք խորհրդանական վեհաժողովներում հանդես գանք եւ մենք բոլոր քաղաքական ուժերով, թե ընդդիմություն, թե իշխանություն, բոլոր 4 քաղաքական ուժերի ներկայացուցիչները նախագահ Սահակյանի հետ հանդիպմանը եւս մեկ անգամ վերահաստատեցին, որ Արցախյան հարցում չկա անդիմություն եւ իշխանություն։ Մենք բոլորս միասնական ենք։ Միգուցե ներքաղաքական հարցում ամեն մեկ ունենա իր կարծիքը, բայց Արցախի հարցում, Արցախի միջազգային ճանաչման հարցում մենք բոլորս ձեր կողքին ենք, չկա ձեր եւ մեր, սա մեր բոլորիս պայքարն է եւ այս պայքարը պետք է մենք ավարտենք պատվով եւ հաղթանակով։ Օգոստոսի 26-ից սեպտեմբերի 1-ն ընկած ժամանակահատվածում Արցախա-ադրբեջանական հակամարտությունների շփման գոտում հակառակորդը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է ավելի քան 150 անգամ, որի ընթացքում տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից հայ դիրքապահների ուղղությամբ արձակվել է շուրջ 2000 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապատասխանամասերը շարունակում են լիակատար վերահսկողություն պահպանել առաջնագծում և վստահորեն իրականացնել մարտական հերթապահություն։ Մի խումբ ադրբեջանցիների կողմից այսօր սեպտեմբերի 1-ին առավոտյան Բարդա-Աղդամուղության սահմանահատվածը քայլերթով հատելու այսպես կոչված նախաձեռնությունը, ինչպես եւ սպասվում էր, տապալվեց։ Այս մասին իր Facebook-յան էջում գրառում է արել Պաշտպանության բանակի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժնի պետ Սենոր Հասրաթյանը։ Սադրանքը կախվեց ոչ այլում, քան հենց նրանց կողմից, ովքեր նախաձեռնել էին այդ հիմարությունը։ Կատարվածից կարելի է եզրակացնել, որի զարմանս մեզ բանականությունն ավելի ուժեղ գտնվեց, քան մարդկանց մոլորության մղած զգացականությունը։ Հակառակ դեպքում ադրբեջանական կողմը հերթական անգամ կարող էր հայտնվել աննախանձելի վիճակում, գրել է Սենոր Հասրաթյանը։ Սա միանշանակ սադրանք է, առաջին դեպքը չէ, որ նման սադրիչ գործողություններ են փորձում իրականացնել կամ հայտարարում են դրա մասին։ Այդ մասին ասել է նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչության պետ Դավիթ Բաբայանը, անդրադառնալով ադրբեջանի որոշ քաղաքացիների կազմակերպած ակցիային, որոնք իբր փախստականներ են եւ որոշել են այցելել իրենց ծննդավար Ագնայի Ավդամի շրջանի Թազաքենդ գյուղ։ Դավիթ Բաբայանն ընդգծել է, պարզապես որոշ պրովոկատորներ, պոպուլիստներ փորձում են ժողովրդի զգացմունքներն օգտագործելով եւ չարաշահել իրենց կեղտոտ նպատակներն իրականացրել հակահայկական երանք հաղորդել իրենց գործողություններին և դրանով ցույց տալ, թե իրենք հայրենասեր են։ Ըստ որոշ տեղեկությունների և Facebook-յան հրապարակումների, մի խումբ ադրբեջանցիներ Բարդա-Աղդամ ավտոմայրուղի 4-րդ կիլոմետրից լուսանկար են հրապարակել։ Նշում է, որ ակցիայի կազմակերպիչներին Ջամալ Ահմեդովին տարել են ոստիկանության Աղդամի բաժին, իսկ Աքինախիին Թարթարի բաժին։ Ռուսաստանը կշարունակի աջակցությունը Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորմանը։ Այդ մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը Սոչիում իր ադրբեջանցի պաշտոնակից Իլհամ Ալիևի հետ բանակցությունների ավարտին։ Մենք նաև կարծիքներ ենք փոխանակել միջազգային և տարածաշրջանային խնդիրների, մասնավորապես անշուշտ Ղարաբաղյան հակամարտության շուրջ։ Որպես Մինսկի խմբի համանախագահ, Ռուսաստանը կշարունակի աջակցել այդ հակամարտության խաղաղ կարգավորմանը, ասել է Պուտինը։
Շուշի արվեստի կենտրոնում երեք բացվել է անդրադարձ խորագրով ցուցահանդեսը, որը նախաձեռնել է համազգային հայ կրթական և մշակութային միության Ավստրալիայի համայնքի արվեստի խորհուրդը։ Ցուցահանդեսի ներկայացված են ավստրալահայ շուրջ 20 գեղանկարչի և լուսանկարչի ավելի քան 60 աշխատանք։ Երևանում ցուցադրվելուց հետո համազգային հայ կրթական և մշակութային միության Ավստրալիայի մասնաճյուղի կողմից կազմակերպվող անդրադարձ խորագրով ավանդական ցուցահանդեսն առաջին անգամ անցկացվում է նաև Արցախում։ Այն նվիրված է Հայաստանի Հանրապետության 100-ամյակին, Արցախյան շարժման 30 և համազգային հայ կրթական և մշակութային միության 90 ամյակներին։ Սա համազգային հայ կրթական մշակութային միության Ավստրալիայի մասնաճյուղի և համազգայնի Արցախի գրասենյակի առաջին համագործակցությունն է և նպատակ ունենք այն դարձնել շարունակական և նաև հետագա տարիներին ևս կազմակերպել նմանատիպ մշակութային ծրագրեր, ձեռնարկներ։ Ցուցահանդեսն իրականացվում է 2 տարին 1 անգամ համազգային հայ կրթական և մշակութային միության Ավստրալիայի համայնքի արվեստի խորհրդի նախաձեռնությամբ։ 20 նկարիչների ավելի քան 60 աշխատանքներով ավստրալահայ նկարիչներն առաջին անգամ են ներկայանում մեր արվեստասեր հանրությանը։ Նպատակն է քաջալերել Ավստրալիայում ստեղծագործող հայ երիտասարդ և խոստումնալից արվեստագետներին։ Քաջալերանք է ներշնչման աղբյուրը մեզ համար, Արցախը, հայրենիքը, և գուզենք այսկա ավելի զորացնել, ամրացնել, և երիտասարդներուն համար շատ գերսական է, որտեղ մեր հայրենիքի հետ գաբերը պետք է զորանան, Արցախի հետ մանավանդ։ Ցուցահանդեսի համադրող Շաքե Վարդանյանը ներկայացնում է 16 ստեղծագործություն, սակայն դրանցից առանձնացնում է վերջին ամիսների ընթացքում ստեղծած իր գեղանկարներից մեկը, որն անդրադարձ է Հայաստանում տեղի ունեցած քաղաքական փոփոխություններին։ Արվեստագետը աղոթք է համարում «Հայր մեր, թող լինի լույս» վերնագրված գեղանկարը։ Միշտ հավատում եմ եւ աղոթում եմ, որ նորից հրաշքելնի եւ մեր երկիրը շատ-շատ ուրախ եւ համերաշխ ներդաշտակ վիճակում։ Այդ իմ փապակն է և դրա համար ես հոգևորում, ես ասամ մեզ ժայրի տակ աղոթում է և բոլոր նկարչությունը մատերով եմ նկարել, բացի ինքը Փաշինյանը վերցին եմ գործած է։ Գեղանկարչուհին նշում է, որ մասնավորապես ավստրալահայ արվեստագետները լուրջ բարդություններ են հաղթահարում իրենց աշխատանքները Հայաստան հասցնելու և ցուցադրելու համար, սակայն համոզված են, որ ոչ մի դեպքում չի կարելի հրաժարվել հայրենանվեր այս գործից։ Նշենք, որ ցուցահանդեսը բաց կլինի մինչև սեպտեմբերի 4-ը։ Գոհար Ռուստամյան, Արտավազ Գրիգորյան, օր։ Մշակութային քաղաք Շուշիում նույն օրը տեղի է ունեցել ևս մեկ ցուցահանդես արդեն Արեկացի արվեստի միությունում։ Միջոցառումը նվիրված էր միության հիմնադրման 12-րդ տարեդարձին։ Մտահոգացումը միության հիմնադիր Նարեկ Հարությունյանինն է։ Մի ներկայացման ընթացքում արված լուսանկարների շարքը նվիրված է դերասան Վարդան Պետրոսյանին, ում ցավոք չէր հաջողվել ներկա գտնվել ցուցադրությանը։ Նարեկացի արվեստի միությունը 12 տարեկան դարձել և այս կապակցությամբ մեր հիմնադիրը Նարեկ Հարությունյանը ֆոտոների շարքը ուղարկեց արված ներկայացման ժամանակ։ Բոլոր ամբողջ ցուցահանդեսը նվիրված է Վարդան Պետրոսյանին։ Ուսումնական տարին մեկնարկեց սպորտային առաջնությամբ։ Ստեփանակերտի 6-րդ դպրոցում Հայաստանի սպորտի նախարարության, Արցախի կրթության, գիտության և սպորտի նախարարության և Հայկական կոխի ֆեդերացիայի նախաձեռնությամբ կայացավ կոխի առաջնություն 50-ից ավելի մարզիկների մասնակցությամբ։ Ազգային համարվող նախկինում հարսանիքների անկախտելի մաս կազմող կոխը 2000 թվականից Հայաստանի Հանրապետությունում մարզաձև է համարվում և կազմում է մշամարտի ֆեդերացիայի հիմքը։ Արցախում առաջնությունն անցկացվում է առաջին անգամ և նվիրված է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հռչակման 27-րդ տարեդարձին։ Առաջնությանը մասնակցում են Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության շուրջ 50 մարզիկներ, թե Արցախում կոխը առանձին մարզաձև չէ, բայց պատանիները անծանոթ չեն մարզաձևին։ Առաջնությանը Արցախի մասնակիցները մրցանակային տեղեր են գրավում։ Նպատակը այն է, որ Արցախի Հանրապետությունը նույնպես ծանոթանան մարզաձևին և ինչու ոչ, հույսով եմ, որ կունենանք պարապողներ, երեխաներ, որոնք ցանկություն կհայտնեն, և ես գիտեմ, որ ուշ թե շուտ մենք այստեղ կանցկացնենք
հանրապետության առաջնություն ավելի բարձր մակարդակի, այսօր շատ-շատ երկրներում ազգային մարզաձևը մեծ թափ է հավաքել եւ տվյալ երկիրը պետությունը ամեն ինչ անում են որպես իրենց մարզաձևը եւ որպես մշակույթ եւ որպես սպորտաձև լայն տարածում գտնի։ Յուրահատուկ մեկնարկով երաժշտությամբ զուգորդվող մարտերը հիշեցնում են Թումանյանի Անուշն ու Կողի տեսարանները, եւ քանի որ դահլիճում Անուշներ չկան, մարզիկները կենտրոնացած են մարտի վրա, հաղթանակն էլ անխոսափելի է։ Հաղթողներին պատվոգրեր եւ մեդալներ է հանձնել Արցախի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնօրեն Հայաստանի Հանրապետության սպորտի վարպետ Սամել Շահրամանյանը։ Մարիամ Սարգսյան, Տիգրան Սարգսյան, օր։ Ավարտվել է Արցախի ֆուտբոլային լիգայի գավաթի խաղարկությունը։ Եզրափակիչ խաղում այսօր հանդիպել են Ստեփանակերտի Լեռնային Արցախ եւ Ասկերանի Բերդ թիմերը։ 8-0 հաշվով Ստեփանակերտի Լեռնային Արցախը նվաճել է Արցախի ֆուտբոլի լիգայի առաջին գավաթը։ Արցախի նորաստեղծ ֆուտբոլային լիգայի գավաթի խաղարկությանը մասնակցում է 6 թիմ։ Եզրափակիչ հանդիպմանը գավաթը խաղարկել են Ստեփանակերտի Լեռնային Արցախ եւ Ասկերանի Բերդ թիմերը։ Մինչ այդ մրցապայքարին մասնակցել են Ստեփանակերտի Գերազանգ, Շուշիի Քիրս, Մարտունու Ավո, Մարտակերտի Ջրաբերդ, Ճարտարի Բերդ եւ Վանքի Գանձասար թիմերը։ Նույն ձևի շրջաները այդ թիմերը մասնակցելով մեր լիգային նույն ձև խթանա մանկապատանիական ֆուտբոլի շրջաններում, ասինքն մեծ առողջ մտնոլորտ է ֆուտբոլային թե շրջաններում, թե քաղաքում։ Ֆուտբոլային լիգայի գավաթի խաղարկության եզրափակիչ խաղի հաշիվը բացել է Լեռնային Արցախը։ Հանդիպան առաջին րոպեներից Ստեփանակերտի թիմը խաղային առավելություն ուներ։ Մինչև առաջին խաղակեսի ավարտը Լեռնային Արցախն իրացրել է եւս 2 գնդակ։ Թիմերն ընդմիջման են գնացել 3-0 հաշվով։ Ասեմ, որ թույլ թիմեր չկան ընդհանրապես, բոլորն են շատ լավ խաղ են ցուցաբերել, բայց մենք մեզ ավելի լավ կարողացանք դրսևորել ֆուտբոլային մարզադաշտում եւ մեր հենց քրտնաջան պարապմունքների արդյունքում մեր մարզիչի ընկեր Գաբրելյանի հենց մեծ աջակցությամբ, մեծ այսպես ասած նրասերը, որ բերում էր նրան աշխատանքին, նրանց մեծ սովորեցնում էր ամեն ինչ եւ մեզ հաջողվեց հաղթել, որովհետեւ հավատում ենք մեր ուժերին, հավատում ենք, որ կհաղթենք եւ դա մեզ հաջողվեց։ Երկրորդ խաղակեսում Ստեփանակերտի Լեռնային Արցախ թիմը շարունակել է գրոհը։ Ասկերանի Բերդի հակագրողներն այդպես էլ հաշվի մեջ փոփոխություն չեն մտցրել։ Արցախի ֆուտբոլային լիգայի գավաթի խաղարկության եզրափակիչ հանդիպան երկրորդ խաղակեսն ավելի գոլառատ էր։ Լեռնային Արցախ Բերդ հանդիպումն ավարտվել է 8-0 հաշվով հոգուց Ստեփանակերտի թիմի։ Այսօր գոհ եմ եւ խփած գնդակներից եւ խաղի որակից։ Տղեկ շատ մոբիլ էին, շատ հետաքրքիր կոմբինացիաներ արեցին։ Եվ հետևի գծում է շատ հուսալի են խաղում։ Գոհ եմ, շնորհակալություն տղաներին, դա իրանց վաստակն է։ Մենք մարզիչներս տակտիկա ենք մշակում, ստրատեգիա, մարզում ենք ֆիզիկապես, բայց դաշտում ամեն ինչ որոշում է 11-11-ի դեմ։ Այսօր ես իրանց շատ շնորհակալություն եմ հայտնում, շնորհավորում եմ բոլոր մեր Լարցախակումբի բոլոր աշխատակիցներին։ Արցախի ֆուտբոլային լիգայի ներկայացուցիչները լավագույն ֆուտբոլիստներին նվիրել են գնդակներ։ Երկու թիմերը ստացել են դիպլոմներ, իսկ հաղթողը նաև լիգայի գավաթը։ Իդեպ գավաթակիր թիմը ստանալու է նաև դրամական պարգևներ։ Արդեն հաջորդ տարի Արցախի նորաստեղծ ֆուտբոլային լիգան նախատեսում է գավաթի խաղարկությունն անցկացնել 10 թիմերի մասնակցությամբ։ Նարեկ Սահակյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, հաճելի և տոնական կիրակի եմ մաղթում։ Բարի գիշեր։